Ձեր խոսքում նշեցիք, որ կարևորում եք համայնքների կյանքի որակի բարձրացումը և որ կառավարությունը նման խնդիր է դնում, բայց կարծես 4.5 միլիարդով կրճատվել է համայնքներին տրամադրվող սուբվենցիաները, 4.5 միլիարդով, որն է պատճառը, համայնքները արդեն լավ զարգացել են օգնելու կարիքն է նվազել, թե գումար չկա համայնքներին օգնելու համար։ Շնորհակալություն, տեսեք, մեր տրամաբանությունը նաև, որ ինչպես ասեցի, քանի որ 13 միլիարդ դրամով ավելացել են դոտացիաները, այսինքն ավելանում են մեր համայնքների սեփական եկամուտները, կառավարության կողմից կամ բյուջեի կողմից տրամադրվող դոտացիաները, ապա կարծում ենք, որ համայնքները պետք է ունեն ավելի մեծ կարողություններ ինքնուրույն իրականացնելու ծրագրեր։ Սուբվենցիաների նպատակն էր աջակցել համայնքներին, քանի որ նրանք չեն կարողանում գեներացնել համապատասխան եկամուտներ այդ ծրագրերը անելու համար, մի փոքր խթան հանդիսանալ այդ կարևոր ծրագրերը իրականացնելու համար։ Կարծում ենք հիմա, որ կամաց-կամաց, երբ որ սեփական եկամուտները աճում են, այդ թվում նաև մեր կողմից առաջարկված օրենսդրական փոփոխությունների հետևանքով, որը մասնավորապես օրինակ վերաբերում է գույքահարկին, այս առումով հնարավորությունները մեծանում են, բայց իհարկե մենք տարվա ընթացքում, եթե նկատել եք, մենք պլանավորում ենք սուբվենցիաների տրամադրման ինչ-որ գումարներ, հետո տրամադրում ենք դրանից շատ ավելի շատ տարվա ընթացքում, երբ որ տեսնում ենք, որ որակյալ ծրագրերը արդեն կատարվում են։ Ուստի այստեղ տարվա ընթացքում, եթե հնարավորություններ լինեն և ծրագրեր լինեն, ապա կարող ենք հավելյալ միջոցներ հատկացնել այս ուղղությամբ։ Այստեղ թվերից նայում եմ, դրամաշնորներն էլ են ահագին նվազել են էլի մոտ 3-4 միլիարդով։ Եվ ստացվում է, որ ձեր պատկերացումները գյուղական բնակավայրերի մասին չի համապատասխանում այն իրականությունից, որը ունենք մենք ցավոք սրտի։ Եվ այս առումով ես ուղղակի ձեզ կառաջարկեմ, երբ որ չնայած ձեզ նկատի ունեմ ոչ թե հենց ֆինանսների նախարարությանը, ամբողջ կառավարությանը, որ ավելի լավ ուսումնասիրեք գյուղերում առկավիճակները և այդ սուբվենցիոն ծրագրերն էլ այնպեսին լինեն, որը ձեր ասածով հետո հիմք դառնան, որ իրենք ինքնուրույն կարողանան ինչ-որ ծրագրեր իրականացնել։ Բայց հիմա երկրորդ հարցն էլ տամ, նախատեսվում է տուգանքների ավելացում, այսինքն կառավարությունը իր առջև խնդիր է դնում այնպես անել, որ այդ տուգանքները ավելանա, թե այնպես անենք, որ այդ տուգանքները նվազեն։ Ի վերջո խնդիրը որն է, թիրախավորենք այնպես անենք, որ տուգանքները շատանա, թե այնպես անենք, որ տուգանքները նվազեն, որն է կառավարության դիրքորոշում մեզ հարցում։ Ես կարծում եմ, որ տուգանքների հետ կապված նպատակ չունենք, նպատակ ունենք այնպիսի միջավայր ստեղծել, որ մարդիկ խախտում չանեն։ Իսկ տուգանքը նրա համար չի, որ փող հավաքենք, տուգանքը նրա համար է, որ մարդիկ խախտում չանեն։ Եթե տուգանքը շատ ցածր է, մարդիկ խախտում են անում և տուգանք են վճարում և մեր նպատակին չենք հասնում։ Սա է խնդիրը և կարծում եմ, որ տուգանքների ավելացումը այս նպատակն է միայն հետապնդում, այնպես անել, որ խախտումներ չլինեն։ Տուգանքը փոխ հավաքելու միջոց չի մեզ համար։